Լոս Անջելեսի մոտակայքում վերջերս կազմակերպված մի ցուցահանդեսի ժամանակ ցուցադրվեց հելիումով թռչող մեծ մի դիրիժաբլ։ Թռչող այս հսկան ունի ռազմական և առևտրային նպատակներ։ Դիրիժաբլը դեռևս փորձարկումների փուլում է, որի վրա իրականացվող աշխատանքներն ավարտելու համար կպահանջվի ևս մի քանի տարի։ Երկրորդ աշխարհամարտի տարիների այս օդային հնակետում ցուցադրված 75 մետր երկարությամբ հսկան իրականում երկու անգամ փոքր է այն դիրիժաբլից, որը արտադրության է հանվելու մի քանի տարի անց։ Այս մոդելը կառուցելու համար պահանջվել է 35 միլիոն դոլար, որը հատկացրել են ԱՄՆ-ի պաշտպանության նախարարությունն ու ՆԱՍԱ-ն։ Մի քանի տարի անց, երբ պատրաստ լինի իրական դիրիժաբլը, այն կկարողանա տեղափոխել 60 տոննա բեռ։ Ինչպես ծրագրի հեղինակ աերոսընկերության մասնագետներն են ասում, դիրիժաբլի անձնակազմը չի ունենա երկրից իրենց թռիչքը կառավարելու համար անձնակազմ, ոչ էլ նրա համար անդրաժեշտ կլինի հատուկ օդանավակայան։ Դիրիժաբլը կառուցված է ածխածնային մանրաթելային նյութերից և ալյումինից, իր վրա է կրում երկու շարժիչ միայն վերելքի և վայրեջքի համար, ինչպես նաև թռիչքը կառավարելու համար հելիումը խտացնելու համակարգ։ Ընկերության հիմնադիր Ուկրաինայից ԱՄՆ ներգաղթած Իգոր Պաստերնակն ասում է, թե սա օդանավ կամ հասարակ դիրիժաբլ չէ, այն ավելի շատ ինքնատիպ մի թռչող սարք է, ասում է նա։ Համակարգչային հագեցված համակարգով այս դիրիժաբլը կարող է բեռներ տեղափոխել այնպիսի վայրեր, որտեղ չեն կարող հասնել օդանավերն ու ուղղաթիռները։ Նրա միջոցով կկրճատվեն փոխադրման ծախսերը։ Եվ այսպես դիրիժաբլը ներկայումս փորձարկման փուլում է, ու եթե այն ավարտվի հաջող, ու եթե այս ընթացքում գնորդների մոտ առաջ գա հետաքրքրություն, նման դիրիժաբլները վաճառքի կհանվեն 2-ից 3 տարվա ընթացքում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։